Պարզ թվաբանական հաշվարկ։ Ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Ինչու եմ ասում պարզ թվաբանական հաշվարկ, վերջում կհամոզվեք, որ դա պետք է լինի մեր հիմնական պահանջը։ Անցնենք առաջ։ Լևոն Տեր-Պետրոսյանը հիմնականում նավիրեց 1200 խոշոր ու միջին գործարանները, այդ մասին նախորդ ֆիլմերում խոսել է, չասենք, սպանեց հերոսներին ու Ղանդիլյանին, այո, այդ ամենը նա կատարեց, բայց այստեղ ամեն մի հայը պետք է լավ հասկանակ, որ ամեն մեկիցդ այդ միայն այդ տականքը գողացել է 13,000 ԱՄՆ դոլար, ձեր տանը ծերունի է թե 5 տարեկան երեխա, այդ ամեն մեկիցդ նա գողացել է 13,000 ԱՄՆ դոլար, դուք հասկանում եք դա ինչպիսի թվեր է, ձեզնից գողացել է և ձեզ տալիս են 10,000 դրամ կամ 5,000 դրանով դուք վաճառվում եք, երբ ձեզնից գողացել է որևէ մեկը այդքան. Եթե հիմա որևէ մեկի տասեն 1 դոլար պարտկով կամ մահանում են փոխտուր, ոչ մեկը չեք տա, բայց այդ սրիկային ձեր կամքից անկախ բոլորը տվել եք 13,000 ԱՄՆ դոլար, այդ տականքը գողացել է ամեն հայի 30 տարի և ազգային դարձրել մուրացկան ու թափառական, ուրիշ ոչինչ չեմ ասում, ճանապարհները այն ժամանակ էլ էին նույնը, հիմա էլ են նույնը, և նա Հայաստանին, Լևոն Տեր-Պետրոսյանը հասրեց 1991 թվականից մինչև 1554 թվական, Հայաստանում այժմ 1554 թվականն է, քանի որ Հայաստանը չունի գործարաններ, չունի տեխնոլոգիա, չունի այնպիսի գիտական և գիտահետազոտական ինստիտուտներ, որտեղ կարող է ինչ-որ բաներ կատարել, արտադրանք տալ, երբ Սովետական Միության արդեն վերջում Հայաստանը մոտ 70-80 տեսակի արտադրանք էր ուղարկում արտասահման, ճշգրիտ հաստոսներից սկսած ամեն ինչ ուղարկում էր արտասահման, Հայաստանը զարգացած երկիր էր, բայց այս երեք սրիկաները Հայաստանը հասցրեցին միջնադարի։ Քննարկենք հաջորդ սրիկային, Քոչարյան Ումուդով, Ադրբեջանում նա հանդես է գալիս որպես Ումուդով, Ադրբեջանի պատրաստած սանն է Ումուդով, որին Լևոն Տեր-Պետրոսյանը շատ լավ էլ գիտեր, որ Ումուդովը դա ով է, նրան հրահանգել էին Մոսկվայից և նրան նշանակեց իր փոխարեն, խաղալով նախորդ ֆիլմը նայեք այդ կարամբոլը, գողացավ մնացած գործարաններն ու հանքերը, կատարեց հոկտեմբերի 27-ը և մարտի 1-ը Լևոն Տեր-Պետրոսյանի և Նարիմանովի օգնությամբ իհարկե։ Այժմ ըստ Հայաստանի Հանրապետության կանոնադրությանը հակառակ գտնվում է ԱՄՆ-ում, նա պետք է գտնվի Հայաստանում, ոչ թե ԱՄՆ-ում, բայց ինչ է Հայաստանի երկրորդ նախագահ ԱՄՆ-ում վայելում կյանքը, երբ որ նա պետք է գտնվի Հայաստանում։ Կարող եք այս հարցը նույնպես բարձրացնել, Քոչարյանը պետք է լինի Հայաստանում և վերջ, իր ընտանյուկ հանդերձ։ Ամեն հայից այս սրիկան գողացել է 6,000 ԱՄՆ դոլար և 20 տարի, միայն ինքը։ Ասնենք հաջորդին, Նարիմանով, ԿԳԲ-ի Նարիմանով, Ադրբեջանի նույնպես պատրաստված սանը, որին Լևոն Տեր-Պետրոսյանը Մոսկվայից բերեց, որը արտաքսվել էր Արցախից, ապրիլի 1, 2016 թվականին, այդ ամենը կատարելուց հետո ապրիլի 1-ից 4-ի այդ պատերազմը անմիջապես պետք է նրան գնդակահարության հոդվածով գնդակահարվեր, բայց մինչ օրս նա կարելի ասել ձեռք է առնում մի ամբողջ հայ ժողովրդի, հայ ժողովուրդ, արթնացիր, ինչ է քեզ հետ կատարվում։ Հայաստանի Հանրապետության վարկերն ու ունեսվածքը անխնա բաժանում է իրեն թիկուն կանգնողներին, 5,000 դոլար, 10,000 դոլար, 20,000 դոլար սասնածրերին, Սեֆիլյանին, մնացած դատավորներին կամ ինչ-որ որևէ անձնավորության, որը իր մասին լավ խոսքեր է ասում կամ ծախվում է, բոլոր նրանց, ամեն հայից գողացել է 10 տարի և 3,000 ԱՄՆ դոլար։ Այս ամենը թողնենք և անցնենք մեր հիմնական հարցին, օրհասական պահ է այսօր Հայաստանում։ Հայաստան այսօր պետք է ունենար 5 միլիոն բնակչություն, 5-5.5 միլիոն բնակչություն ունի 2 միլիոն, Ադրբեջանը ունի 10 միլիոն բնակչություն։
ռազմական գործարաններ, Հայաստանը ոչ մի ռազմական գործարան չունի, Ադրբեջանը ունի 8 միայն ռազմական գործարաններ. Հանքերից օգուտները եւ նավթից օգուտը Հայաստանը հանքերից ստանում է 14 միլիարդի օգուտ, նավթից ստանում է Ադրբեջանը 29 միլիարդի օգուտ. Եթե այս թվերը բաժանենք 10 միլիարդի եւ 2 10 միլիոն բնակչության եւ 2 միլիոնի մեջ, կտեսնենք, որ ամեն մեր մի քաղաքացի մոտավորապես 2.5 անգամ ավելի հարուստ պետք է լինել, քան ադրբեջանցին կամ ադրբեջանը։ Զենքերը անգամ շատ ունի Ադրբեջանը, գրված է այդպես, եթե Հայաստանը ունի 1 ավտոմատ, ադրբեջանցին ունի 24 ավտոմատ։ Այսինքն 8-ից 10 միլիարդի զենք Ադրբեջանն ունի, պլյուս սովետական միությունից հետո մնացած ավելի մեծականակ զենքերը Ադրբեջանը, իսկ Հայաստանը ավելի փոքրականակ, եւ այսօր մենք զենքերի տեսակետից նույնպես զիջում ենք Ադրբեջանին։ Ալիևը կառուցել է գործարաններ, որ մինչև 2050 թվականը կարող է առավոտից երեկոն ռմբակոծել Հայաստանը, եւ նրա փամփուշները չի հատնի, իսկ մենք չունենք նույնպես փամփուշ։ Այժմ ասենք ավելի հեռուները. 1993 թվական եւ 2018 թվական։ 1993 թվականին Հայոց ձորքը հաղթեց։ Գիտեք ինչու, ոչ թե միայն նրա համար, որ մեր հերոս տղաները կռվում էին, այլ Հայաստանի գործարաններում արտադրվում էր նաև փամփուշներ, փամփուշներ նույնիսկ որսորդական հրացանի համար, այնպիսի փամփուշներ, որոնք կարողանում էին կրակել եւ 50-60 սանտիանոց պատը ճեղքել։ Ահա թե ինչու, այդ ժամանակ մենք ունենք այդ ամենը։ Բայց 2016 թվականին հայ զինվորը չունենալով փամփուշներ, 104 զոմ ենք տվեցինք եւ 800 հեկտար կորցրեցինք։ Եվ դրանից հետո Նարիմանովը ոչ թե գնդակահարվել է, այլ մինչև 2018 թվականը դեռ ձեռք է առնում մի ամբողջ ազգի, հայ ժողովուրդ։ Չգիտեմ, հասկանում եք թե չեք հասկանում։ Իսկ հիմա ամենակարևոր պահը, առաջինը ձեզնից գողանում են եւ դուք լռում եք։ Երբ որ դուք այսօր առանց աշխատելու միայն այդ հանքերի գնով Հայաստանի բնակիչները դ ամեն մեկը պետք է նստեք եւ թակավորի նման ապրեիք, եթե այդ հանքերը բաժանվեր բոլորիդ մեջ հավասարապես։ Միտինգների պահանջը եւ Հայաստան պետության փրկության ճակատի պահանջը պետք է լինի այնպես, որ Շարմազանովը կամ Բաղդասարյանը չկարողանան ուղղել նիզակը այլ ուղղության վրա, այլ պետք է դրվի այս ուղղության վրա։ Հանքերից օգուտը մենք պետք է հաշվենք եւ բաժանենք հավասար ամբողջ ժողովրդի վրա, քանի որ դա ամբողջ Հայաստան կոչող պետության հարստությունն է, այսինքն պետք է բաժանվի ամեն մի հայաստանի քաղաքացու վրա հավասարապես։ Տեսնեմ այս ժամանակ Նարիմանովը ինչ պետք է ասի։ Երկրորդ պունկտը, որը պետք է անհապաղ բարձրացնել, նախորդ շատ շուտ ֆիլմերում նույնպես խոսվել է այս մասին, ստեղծել խումբ եւ ստուգել Հայաստանի Հանրապետության սպառազինությունը, Հայաստանի Հանրապետությունը սպառազինությունը ընդհանրապես չունի, սիրելի այրենակիցներ, ձեզ մսաղացի պես հանձնելու են ադրբեջանցիների բերանը եւ երկու օրում կոտորվելու է 2 միլիոն մարդը, սա անհապաղ պետք է կատարվի այդ Հայաստանի Հայաստան պետության փրկության ճակատի պահանջներից ամենակարևորները պետք է լինեն այս երկուսը, եւ երրորդը՝ ստուգել վարկերի բաշխումը։ Ուր են գնացել այդ վարկերը, եթե մենք բոլորս ենք փակելու այդ վարկերը։ Ինչ է վերցվել վարկեր, եթե Հայաստանը կարող էր ինքն իրեն պահել։ Եվ դրանից հետո միայն Նարիմանովի ոչ թե հերացումը, այլ պատասխանատվության կանչել, թե ինչու մենք չունենք սպառազինություն։ Նրանք այս քայլին չեն գնալու, քանի որ հանքերը չլինի, Նարիմանովը այլևս գումար չի տալու իրեն պաշտպանող
ոստիկաններին և մնացած սրիկաներին, որոնք իրենք պաշտպանում են, դատավորներին, դատախազներին և այլն, և ստուգել վարկերի բաշխումը։ Այս ամենից հետո այս մարդը կկանչվի պատասխանատվության և ամբողջ ՀՀԿ-ն միասին։ Իսկ եթե այսօր դուրս է գալու, նա չի լինելու նախագահ, նա լինելու է նախագահ և Շարմազանովն է ճիշտ ասում և այդ Բաղդասարյանն է ճիշտ ասում, քանի որ իրենք հաղթել են, թե ինչպես են հաղթել, ինչպես նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանն է ասում, թե ինչպես են հաղթել, օրինական կարգով են հաղթել, քանի որ այդ օրինական կարգով չհաղթելու համար մենք այդ ժամանակ ոչ մի պահանջ չենք ներկայացրել հայ ժողովրդից, դրա համար պահանջները պետք է ուղղվի այս պահանջների վրա և դրանից հետո պահանջել հետևյալը։ Իսկ նաև այժմ մի բանի մասին, ոչ Եվրոմիությունն է հայերին օգնելու, ոչ Ամերիկայի Միացյալ Նահանգները, ոչ Ռուսաստանը, ինչու համար, Ամերիկայի Միացյալ Նահանգները նորից են կրկնում, Հայաստանում պահում է աշխարհում ամենամեծ դեսպանատունը 1200 հոգի, նրա համար, որպեսզի Հայաստանը ջլատվի, քայքայվի, դա նշանակություն չունի, Ռուսաստանը կջլատի Ադրբեջանը, թե ով, հայ պետությունը պետք է վերանա աշխարհի երեսից, Հայաստանը կարող է լինել ավտոնոմ մարս որևէ մի պետության մեջ կամ ընդհանրապես հայը լինի գնչու, բայց հայը պետք է վերանա, դրա համար ամերիկացի հակառակն են խոսում ի օկուտ Նարիմանովի, և մենք պետք է բարձրացնենք այս հարցը և նաև ուղենք դեսպանատներին, որ մեր ղեկավարը լրտես է և այս ամենը սրիկայությունը, այսպես պետք է հարցը լուծել խորամանկ ձևով և խելացի ձևով, ոչ թե Սերժիկ Նարիմանովը ամսի 19-17 այլևս չի լինելու, դա հարցի լուծում չէ, հարցի լուծումը պետք է տրվի այս ճանապարով։ Կարդացեք այս ամենը, ես շատ համառոտ խոսեցի, եթե ավելի պետք է ավելի ընդարձակ, կարող եմ այս ամենը ներկայացնել, այսքանը միայն։